2015 թվականի հոկտեմբերի 15-ին կիսաբաց լուսամուտների տաղավարում Սյուզաննա Աթոյանն էր, որը իր 4 երեխաների հետ մնացել էր միայնակ առանց ամուսնու, իսկ ելք դեպի ապագա վերտարությամբ թողարկումը եթեր հեռարձակվելուց հետո նա ամուսնու խնամքին հանձնեց 3 երեխաներին ու հեռացավ։ Նստած հետո երեխեքը դարվազը բացին ասի, այսօվ ազեզի բերե, բա մաման, հելա դու ստենան ոչ մերեկա, ոչ էլ է բերող մեքենա։ Վերջին տարիներին Սյուզաննայի 3 երեխաներին մայրություն է անում Հովանեսի ներկայիս կինը, բայց երեխաները Սյուզաննայի ու Հովանեսի անհամաձայնության պատճառով կանգնած են խնդիրների առաջ։ Լրիվ ամուսնացվել էինք, պրոստե ինքը պետք է ստորագրեր, որ փաստացի լիներ բաժանումը ու կորավ, ես չգտա իրան։ Ինչպես են դասավորվել իրադարձությունները, ինչու է այսօր երեխաներին խնամում Հովանեսի ընտանիքը, որտեղ է այսօր Սյուզաննան և ինչ խնդիրներ ունեն երեխաները, կհասկանանք երկրի TV 1 Talk Show-ի տաղավարում։ Գործիք դարձած, կիսաբաց լուսամուտներից ներս։ 6 տարի էի սպասում ձեզ տեսնելու և լսելու, որտև նախորդ թողարկմանը մենք հնարավորություն չունեցանք ձեզ լսելու, բայց մինչև այդ եկեք հիշենք, վեր հիշենք թողարկումը։ Տարել են հարս, ոլ չեն թողել, աղջիկս ծնվել է, հայրիկը զանգարել է, թե եկեք ինձ մոտ Ռուսաստանի Դաշնություն։ 4 տարի եք ապրել Ռուսաստանի Դաշնությունում, ծնվեցին եւս 2 երեխաներ։ Այո, ինքը գնում էր, տուն չէր գալիս, առողջական խնդիրներ առաջացել է 4-րդ երեխայի մոտ։ Նարեկը 4 ամսեկանում թոքաբորբով հիվանդացավ, գնացինք հիվանդանոց, ինքը արդեն այդ ժամանակ գնաց Ռուսաստան։ Գնաց Ռուսաստան, որ զանգում ասում է երեխեն հիվանդ է, ասում է հային չանեմ, քորանխի տերեխեքն են, ընձի միանը հանգստացրա։ Քանի որ ձեր ամուսինը չկա, բայց գոյություն ունի սկեսուրը, ում հետ մենք հնարավորություն ունեցանք կապվելու։ Կապեց ասեմ ամուսինս փողալի, հապել մերի գուլացիմ, Սուզան, ողստազա, չէ, էսօր եկուտ, բանիս պատպասվան, որ կացքիներով սրմել, ժամի 7-ին էց մեր, ժամի 3-ին չոցին մտմեցուրը, Իրանք նոր տարվան բոլորը նստած էին, բայց ես ու իմ երեխեն, որ ես ոչ մի գումար չէի դրել, իրանք առևտուր արել էին, ես իրավունք չունեի սեղանին մոտիկ գնալ։ Այս ժամանակ ձեր կինը պատմել այն մասին, որ երեխաները իր հետ էին։ Ինչ տեղի ունեցավ մեր թողարկումից հետո, Հովանես։ Դե այդ վաղ ես, որ գնացի Ռուսաստան աշխատելու։ Այսինքն Ռուսաստանում էիք, երբ մենք ձեզ փորձում էինք գտնել մեկնաբանությունը։ Ես այդ վաղ հեռախոս չեմ ունեցել, դրա համար ոչ մի ձևի հաստատ փաստեր չի եղել, որ կապնվեմ ընտանիքիս հետ, ու ինչ էլ որ ինքը ասում է, այս սուտ է։ Եկեք հերթականությամբ, ոնց կարա երեխայի հայրը իր երեխուն տես բան ասի, որ հիմա այդ երեխեքի իմ մոտ են, ես եմ պահում, ասենք խելացի չի էլ իր պատմածը։ Ձեր մոտ են, որովհետև տեսանյութում ասացիք բերել է և թողել, ոչ թե ինքներդ եք գնացել և անհրաժեշտ կարգով բերել։ Իրանք ինձ խաբեցին, ասավ մամաս մեռնում է, երեխեքին վեր թող տենա։ Տարամ երեխեքին, իրանք տեսան, որ պիտի հաջորդ օրն էտան բերեմ, պարոտը փակեցին, սկիներ չթողեցին։ Մենակ Նարեկից ձեռից բռնեց, շպրտեց կիսուրս, հիվանդ է, տանում ես տար պահի, փող չունեմ, հիվանդ պահեմ։ Երկրորդ անգամ, որ ամուսնացել եմ, էլի Արարատի տարասկում է, շատ լավ առնում, հագցնում, կերցնում, մի հատ էլ տղա ես եմ ունեցել իրանից, հիմա այդ երկու երեխ են ապրում, կհավատակ, չգիտեմ, վերև աստված կա, որ շիբան չեմ խապում, գլուխ չեմ գովում, բայց Նարեկիս այնքան լավ ան նայում, որ Նարեկն արդեն միշտ մուշեղ էր ասում, հիմա սկսել է պապա ասել է։ Ես ես արդեն ահագին ժամանակը իր հետ ընդհանրապես կապ չունեմ, այն դեպքից ես կոմ, որ ես երեխեքին ուզեցամ տեսնեմ, դաժե ոստիկանության ամեն ինչով գնացի, ինքը որ արգել է, հետո որ եթում էի չեր տալիս։ Փաստորեն ձեր կինն էլ է արդեն երկրորդ ընտանիք կազմել, այն տեսակ հետաքրքիր եք նկարագրում այդ երեխաներին, տպավորություն է, որ ուրիշ մոլորակում են ապրում այդ երեխաները, ինչ դժվար է ոստիկանությամբ, օրենքի շրջանակներում, դատական ակտով հաստատված տեսակցության կարգ ունենալ, որն է ձեզ խանգարում բոլորից, մանավանդ որ դուք այսօր նախկին կնոջ հետ դեռ ներկա ամուսին եք փաստացի։ Դե չեմ ուզեցի խառնեմ ոստիկանությանը դրա մեջ։ Մեր բոլոր նոր թողարկումները դիտեք kisabats.lusamutner.com կայքում։ Մեր նկարահանող խումբը հատուկ մասնագետի օգնությամբ է այս անգամ նկարահանումների եղել, տեսեք երեխաները ինչ էին պատմում։ Ամբողջ օրը իմ դասերով եմ զբաղվում, իմ հարցիկին ինձ օգնում է, դասերով եմ զբաղվում, Սյուզին չէ այդքան լավ չի, որովհետև մեզ գիշերները թողում էր և գնում էր, նրա համար իրան չէի
չենք սիրում։ Ինքը առաջուց եկավ, ինձ խափեց, ասեց գնում ենք ձեր տուն, հետո գնացինք, եկավ ստեղ։ Հետո ինձ ասեց գնում եմ ձեզ շոր առնեմ գա։ Մենք մտանք ներս, տատիկս ասեց ինչու եք եկել, ասի մամաս է բերել, հետո տենց մոռացանք իրան։ Հետո մի անգամ գծի տակ էինք իրան տեսել ու վերջ։ Մեկ էլ իմ ծննդյան օրը։ Մենք իրա հետ շատ վատ էինք ապրում, որովհետև են վաղ դու մեզի գիշերներով տանում էր ուրիշ տեղեր։ Օրինակ մեզի տարել էր Արմաս, ընդեղ էր թողել, ինքը դու գնացել էր, դուռը փակել էր։ Աստեղ շատ լավ են, իմ հայրիկ ինձ շատ է սիրում մեր երեխաներին։ Հարսիկը, եթե մենք չարենք լուն, մեր վրա ճղայնանում է, ոչ մեզի ծեցումա։ Մաման մտմեկ էր մեզ ծեցում։ Որ խաղում էինք, բանը, մի բան էր կոտրում, դրա համար։ Մենք քնած էինք, գիշերը իմ ախպերը ու ինքը։ Մեկ էլ ինքը հելավ ու բանը գնաց լուսամուտի մոտ, մի հատ տղայկա վրա հետ խոսում էր ու ծխում էր, ես այդ վախ քնած էի։ Նարեկն էլ հելել էր լուսամուտի վրա, հետո Նարեկ անգել էր, ոտը ջարդվել էր։ Սանիկի արսին արե, Նարեկին կիս ասես կիս, Նարեկին ասեց ինձ կիսի, Սյուզին ասես շը։ Դա մար պապաս ինձ բերեց։ Մեր նկարանու խումբը փորձեց հասկանալ, ինչ վիճակ է ձեր տանը, ձեր հարևանությամբ ապրող մարդկանցից, որոնցից մեկ դիդեպ ձեր հորեղբոր կինն է։ Նայենք էկրանին։ Այդ երեխեքն էլ այդ առաջի կնոջ երեխաները, այս կնոջ համար, ոնց որ ստրուկ լինեն է տան մեջ։ Իհարկե դպրոցում խոսակցություն է կա, որ երեխեքի գլխին ոչիլ կա, ուզում են մաքրեն, խնդրում են ծնողներին էլի օգնեք, արեք, էլի մեղք են այդ երեխեքը, բայց չէ, այդ երեխեքին որպես ծառա, որպես ստրուկ պահում են այդ տանը։ Ես ականատես եմ եղել, որ ծեծում են։ Ես կգերադասեի, որ այդ երեխեքին տանեի մանկատուն, այնտեղ այդ երեխեք ավելի ապահով կյանք ունենային, գոնե մի կտոր հացը հանգիստ ուտեին, քան ստեղ։ Անգամ ամառը այդ տղան փախել էր տանից, ծեծել էին, փախել էր, ասում էր գնում եմ մամայիս մանգան գտնեմ, ինձ մի կտոր հաց տվեք ուտեմ, այդ ամառը բաց, իր պապան ստեղ չէ, Ռուսաստանը։ Հետո իր պապան եկավ, սակայն ոչ մի չի փոխվել։ Իսպանիայի պատուհանի տակով են գնում գալիս, կաղագիշերվա երկուսին գորալով գնում են, աղունիքներ են պահում, օրը մի տասը տղամար գալու գնում է, ում է հաճելի։ Ես մեկ ընդամենը 7 տարվա հարս է, ես 40 տարվա, երկու օր առաջ այդ հորթը մտել է ծաղկանոցս, ծաղիկները ստրորել են, ավելի ասում եմ, ով հորթը կապ է, կանաչիները ծաղիկները տրորել են, ասում եմ, քեզ կկապենք հորթի տեղը։ Սկին այդ երեխեքին չի պահում, ահա որ ծեծում է այդ երկու փոքրերի, մերինն է պահում են որպես երեխա մայր, ամասում է տանը որ բերում է, իր երկու փոքրերն են ուտում, իր փոքրերի գլխին է ոչինչ, կանես չի որ ինքը խնամում է, մերի պամպերս փոխի, մերի կաթբեր, մերի կոֆե դիր, հերը գորմա, մերի հորթերին ջուր բեր, այս կինը փողոցից եկած մի հատ կինը։ Կոշտ բար, որը ստրուկն էր, ձեր հարևանները ձեզ ստրկատեր են անվանում ձեր երեխաների հանդեպ։ Պրոստը ինքը մրմրում անձնից։ Ինչից է մրմրում։ Որովհետև չեմ անում այն, ոնց որ ինքն է ուզում։ Վախտին, որ ես օգնում եմ իրանց, դրանք սաղ մոռացել են, ուզում են, որ վատը լինի իմ համար։ Պարոն Հովանես, դուք ժամանակին ձեր ընտանիքին չեք օգնել, ո՞ւմ եք օգնել։ Դրան վախտին ես էլ չեմ եղել։ Հա, բա ո՞նց էիք հարևաններին օգնում, երբ որ ձեր ընտանիքին չէիք օգնում։ Ես ընտանիքով եմ։ Այսինքն սա զրպարտություն է, ուզում եք ինձ ասել, որ ձեր երեխաները կեղտոտ են, խնամված չեն, նույնիսկ ոչիլ ունեն գլխի։ Չկա, ոչ մի բանը չկա գլխին։ Ինչի՞ է երեխայի մազերը այդ աստիճան կարճ տեսանյութում։ Իսկ մյուսը սափրած։ Կարճ է եղել միշտ։ Միշտ կարճ է, մայրն է բերել այդ վիճակում։ Հա, կարճ մազերը։ Ես ձեզ մի նախադասության մեջ եմ հավատում, որ ձեր նախկին կինն է երեխաներին բերել, և դրա համար այս երեխաները եկան ու իսկապես թակարդը ընկան։ Սա զրպարտություն չի, սա հանցագործության մասին հաղորդումը, անչափասի նկատմամբ դաժան վերաբերմունքը, դա ուղղակի ես մեծ հույս ունեմ, որ իրոք ձեզ փորձում են զրպարտել, բայց եթե հանգարց ինչ-որ նշույլ կա այդ ասվածի մեջ, համոզված եղեք, որ իրավական ընթացք պետք է սկսվի ու շատ դաժան պատիժ է ստացվում։ Հայտարակ վիճակա, այդ երեխեքի վիճակա, ամուր դպրոցում, ես 60 երեխանը խկրթարանում ունեմ, 338 երեխա դպրոցում ունեմ, 400 երեխայի գլուխ ստուգում է իմ բուշկույրը, իրանց երեխաներից բացի, ուրիշ երեխայի գլխին քայլողներ չկա, դասվելը հղի վիճակում, չի կարողանում այդ դասարանում դաս պարապել, դուրը բացա թողել անցյալ օրը, կանգնել է դռների արանքում, ասում եմ Խեչումյան, ինչու ես կանգնել այդ, ասում եք ես դավության ներս մտնել չեմ կարող,
կարողանում, սիրտս խառնում, անտանելի հոտ է գալիս։ Իսկ իրենց կենսաբանական մայրը։ Ես շատ փորձեցի փնտրել, գտնել չկարողացա։ Տնորենը ինչ անձնական խնդիր ունի ձեզ հետ, որ նման բան է ասում։ 400 երեխայից մենակ ձեր երեխայի գլխի վրայով են վազում։ Չկա այդպես բան, հրաչ։ Չկա այդպես բան։ Ամեն առավոտ երեխեք որ լո։ Տնորենը ինչի պիտի սուտ խոսի։ Եթե ամեն առավոտ լողանում են նոր դասի են գնում։ Տիկին, ո՞նց կարա այդպես։ Ո՞նց կարող է տնորենը, հարևանը, բարեկամը սուտ խոսեն, իսկ դուք սառը դեմքով ասում եք սուտ է։ Եվ գիտեք ամբողջ խնդիրը որտեղ է, Տիկին Սարգսյան, որ մենք այս մարդկանց հիմա պետք է լավել հարցեր չտանք։ Որտեղ է համայնքի համապատասխան մարմինը, որ տնորենը արդեն պետք է դիմեր։ Եվ արդեն պետք է այս մարդիկ փաստի առաջ կանգնած լինեին։ Տնորենը ինչու պետք է ինքնագործունեությամբ երկրորդ ծնողին փնտրի։ Ես չեմ հասկանում, մենք մի երկրում ենք ապրում, որտեղ մարդիկ կարող են հագուստը հագնել եւ անհետանալ։ Ոնց է այդպես լինում։ Կրկին անգործությունը երեխաների հանդեպ, որոնք ծնելու են չարիք։ Ձեզ ասում են նրանք մեծանալու են ու դուք ավելի լավ ապրեք ձեր ստեղծած տրկատիրական ուրեմն համայնքում, ձեր սեփական տանը։ Ձեր տանը պայմաններ կա երեխաներին լողացնել։ Ոչ, իհարկե։ Ահա, ու դուք ասում եք, որ ամեն առավոտ երեխաները, գիտեք, չէ, հիմա դուք կրկնակի վատ բան եք անում, որտեղ մի վատ բան է, որ դուք այդ երեխաներին սարսափելի վատ եք վերաբերում, երկրորդը, որ դուք բացարձակ սուտ եք խոսում։ Ուրեմն տնորենը 400 երեխայի մասին դրական ասում եւ այդ երեխաներին ասում է քայլողները, ոչիլները ման են գալիս եւ կարծիք թե տնորենն էլ մտածում է որ ձեր հորթը մտել է իր այգին, հա։ Դուք հավատում եք մորը որ ասում է ես գալիս եմ դպրոց երեխայի հավատում եմ ոչ տենց բան չկա դիմելա դիմե տենց ուրա դիմելա ո՞վ է իրականացնել դատական ակտը։ Այս պետությունում չկա այդպիսի մարմին, որը դատական ակտ է իրականացնում։ Իրականություն ստեղ խնդիրը ծնողների մեջ է, հետո նոր պետք։ Չկա ներաբյան սոցիալական ակտը, հակված է այն բանին, որ բայց տեսեք, պարոն Ուրիջանյա, որ ասում եք ծնողների մեջ է։ Այս պետությունում չի եղել։ Հետո պետության, բայց արդյոք նույն այդ պետությունը չէ պատասխանատուն, որ ծնողը կատարի իր պարտականությունները։ Իհարկե պետությունն է այստեղ։ Եվ պատժվի դա չկատարելու համար։ Պետության լծակները այստեղ, թե քաղաքացիական իրավական, գուցե քրայիրավական, պետքա հենց այսօր հասնեն ձեր տուն, հասկանում եք, բայց այս դեպքում ուղակի, ասենց ասեմ, ինձ համար զուտ իրավական տեսանկյունից դուք էլ ձեր կինն էլ որպես ծնող, ասենց ասեմ, ավելի լավա չլնեիք իրականում ցավոք սրտի մանկատանը լինեին, կներեք, բայց իմ կարծիքը այս պայ դրությամբ դա է։ Իսկ ձեր խնամակալության մարմինը հիմա պետքա իր թևերը քշտի ու զբաղվի ձեր ընտանիքով։ Այդ երեխաները ոչ մեկին պետք չեն, սա է իմ կարծիքը։ Ոչ մորն են պետք, ոչ այս մարդկանց են պետք։ Հովանեսը բոլորովին անտեղյակ է, թե ինչ է կատարում իր երեխաների կյանքում Մարգարիտի թեթև ձեռքով, եւ կարծում եմ, որ երեխաները իրոք ավելնորդ են։ Ես կարծում եմ, ճիշտ լուծում է երեխաներին պետական հոգացության հանձնել։ Ով հանձնի, ով դուք ինձ ասեք մենակ այդ մարմինը, ով որ կարա դա անի։ Գիտեք էս պետությունը։ Հետաքրքիր է, որ մենք միայն հարցեր ենք բարձացնում, որոնց պատասխանները պիտի ունենային պաշտոնյանները, ոչ միայն պատասխանները, այլ նաև արդեն կատարած գործունք հայլերը։ Հարգելի Արարատի մարզպետարան, անկեղծ սպասելու ենք ձեր կատարած քայլերին, ոչ միայն հանձնարարականներին, մարդկանց, ովքեր պատասխանատու են նաև այս իրավիճակի համար եւ այդ մարդկանց կողմից կրկին ստացած պատասխանների ձեր ներկայացրած տարբերակին։ Մենք սպասելու ենք կոնկրետ ձեր կատարած քայլերին։ Այսպիսին էր կիսաբաց լուսամուտներն այսօր։ Կհանդիպենք, ցտեսություն։